Gelab International կազմակերպությունը հեռախոսային հարցում է անցկացրել նոյեմբերի 2-ից նոյեմբերի 12-ը։ Հարցազրույցները իրականացվել են Հայաստանի 10 մարզերում եւ Երևանի բոլոր համայնքներում։ Հայաստանի Հանրապետության բնակչության բաշխմանը համամասնորեն։ Հարցվողների հեռախոսահամարները ընտրվել են պատահական գեներացված համարներից։ Օրինակ, հարցերից մեկը հնչել է այսպես. Սեպտեմբերի 13-ին ադրբեջանական ուժերի հարձակման արդյունքում Հայաստանի Հանրապետությունը ունի ավելի քան 200 զոհ եւ 140 կիլոմետր տարածքի կորուստ։ Ինչպես կգնահատեք հետևյալ երկրների եւ իսների արձագանքը։ Հարցվածներից 11.9%-ը միանշանակ դրական է գնահատել Եվրամիության արձագանքը, 3.6%-ը ՀԱՊԿ-ի արձագանքը, 34.8%-ը Իրանի գնահատականն է միանշանակ դրական գնահատել, իսկ 10.6%-ն էլ Ռուսաստանի Դաշնության։ Ամենաբարձր ցուցանիշը Ֆրանսիայի արձագանքի դեպքում է 40.3%, իսկ ահա միանշանակ բացական է գնահատվել ՀԱՊԿ-ի արձագանքը 58.2%, Ռուսաստանի Դաշնության արձագանքն էլ 38%։ Հարցվածների 37%-ը շարունակում է կարծել, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ռազմաքաղաքական օգնություն շարունակի ստանալ Ռուսաստանի Դաշնությունից, 32.5%-ն էլ կարծում է ԱՄՆ-ից, 25.5%-ը Իրանից, 24.2%-ը Ֆրանսիայից, իսկ 17.5%-ն էլ Հնդկաստանից։ Ինչպես պետք է արձագանքել ադրբեջանական ագրեսիային և հարձակումներին հարցին, հնչել են այսպիսի պատասխաններ. 59.4%-ը կարծում է, թե պետք է զինվել և ունակ լինել արժանի հակահարված տարև պաշտպանել Հայաստանի Հանրապետության սահմանները և տարածքը։ 14.1%-ը կարծում է, թե պետք է ակտիվացնել խաղաղության բանակցությունները։ 10%-ը կարծում է, թե պետք է դիմել արևմտյան երկրներին, որպեսզի նրանք աջակցեն Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովմանը, իսկ 8%-ը կարծում է, թե պետք է դիմել Ռուսաստանի Դաշնությանը։